Նորից անցեմ իմ սիրելի գործերից մեկին։ Նորից պատրաստում եմ համեղ աղցանների տարբերակներ։ Գիտեմ, որ հավանելու եք, քանի որ ասեցի, չէ, իմ էջում տեղադրելու եմ և մայոնեզով, և անմայոնեզ աղցանների տարբերակ։ Հիմա աղցանիս տարբերակը նորից վերագրելու եմ անմայոնեզ աղցանների շարքին, ինքը շատ համեղ, շատ ընտիր աղցան ա ստացվում, ուղղակի սեզոնային բնույթ կրող աղցան ա, դե ես էլ մտածում եմ, քանի դեռ կա բոլոկին, բոխկը, ուրեմն համ ես պիտի պատրաստեմ, համ էլ իմ տարբերակով նորից կիսվեմ ձեր հետ, որ դուք հետ պատրաստեք, ինձ ձեր սիրուն կոմենտներ գրեք, ինչի համար որ կրկին ու կրկին շնորհակալ եմ ձեզ։ Ուրեմն բաղադրատոմս ինձնից չուզեք, հատուկ բաղադրատոմս չկա, ես նշում եմ բաղադրիչները, միայն կասեմ, իրանք պիտի լինեն իրար հավասար, մնացածով կողնորոշվեք դուք։ Էլ չես խաղում, Ալեքս ջան, չես խաղում, դե նստիկ, խարկը թանի, նստիկ, կապիշոնը թանի, նստիկ, աթոռը քաշի ու նստի։ Այ Ալեքսս էլ նկատեց, որ նկարում եմ, ինքն էլ ուզեց առավոտից խաղում ա, ճիշտ ա եղանակը մռայլ ա, բայց թե դրսի խաղը երեխեքի համար ամեն ինչ արժե, չէ, ուրեմն ինչ ենք անում, ինչու ասեցի սեզոնային բնույթ կրող աղցան, քանի որ աղցանի բաղադրիչներից մեկը բոլոգին ա, հենց դրա համար էլ սեզոնային բնույթ, ինքը իրա ճիշտ բաղադրատոմսը կուբիկներով կտրտելն ա, բայց թե ես նախընտրում եմ երկարավուն կտրտելը, քանի որ աղցանի մեջ դե կաղամբել կա, չէ, դուք էլ արդեն պիտի որ իմանաք, ես սիրում եմ համգեղեցիկը, համգեղեցիկ մատուցելը, ինչքան որ հնարավոր կա, այնպես որ կտրտման ձևը ես փոխել եմ, եթե ձեզ դուր չգա, կարող եք կուբիկներով խորանարդաձև կտրտել ու պատրաստել ձեր աղցանը, ու փորձի համար կարող եք նույն աղցանը պատրաստել բուսայուղով, ու նույնը պատրաստեք թթվասերով, մայոնեզով կամ խիտ յոգուրտով, որը որ կնախընտրեք, հաստատ տարբերությունը շատ-շատ մեծ ա, այ բուսայուղով պատրաստածը ընտիր ու անմահական համով ինքը աղցան ա, թեթև ընտիր լավ աղցան ա ստացվում, սա էլ մեր բոլոգին, նորից ավելացնում են, վարունգին, այ հիմա արդեն կղպեղը կանեմ, ու փոքրիկ մանրուկ, որ ես Ալեքսով շփոթվեցի ու մոռացա ասեմ, այս աղցանը պատրաստելու ժամանակ ամենասկզբից ցանկալի ա, որ կաղամբով զբաղվեք, ինչի համար ա սկզբից ցանկալի, դե կաղամբը կտրտենք, աղենք, եթե նկատեցիք, ես վարունգի ու բողկի վրա աղ չլցրեցի, այ կաղամբը պիտի թողենք, որ մի քիչ մարինացվի, ինչքան ուզում ա ինքը թարմ կաղամբ, փափուկ,
Բայց ամենայն դեպս այս աղցանի մեջ ինքը մարինացվել սիրում է ու պահանջում է։ Այդ իսկ պատճառով ես մի քիչ հերթականությունը խախտեցի, բայց թե դուք չխախտեք, սկզբից զբաղվեք կաղամբով, հետո արդեն նոր մյուս բաղադրիչներով, մինչև կտրտեք, մինչև եւ այլը, այդ մի 5-10 րոպե բավական կլինի, որ կաղամբը համեմվի, մարինացվի։ Սա էլ մեր կաղամբը, հիմա արդեն ժամանակն է, որ կաղամբը տեղափոխենք համապատասխան թասի մեջ։ Իրան աղենք, ինչքան որ նախընտրում եք աղցանին վերաբերական, թեթևակի թափահարենք, քանի որ ինք թարմ կաղամբան նուրբ է շատ, ու մի քիչ էլ կացախլիցնենք։ Ինչի էի ասում սկզբից կաղամբը նոր մնացածը, այ հիմա ես պետք է մի 5 րոպե, գոնե 10 րոպե սպասեմ, որ մի հատ կաղամբն իրարով գա, հետո գործս շարունակեմ։ Հիմա մինչ կաղամբը մարինացվում էր, ես կտրտել եմ սամիտ, այստեղ արդեն կավելացնեմ եգիպտացորենը, դե էլ չեմ ասում, որ կաղամբս լավ մարինացվեց, ինքը հավաքվեց, այսպես քչացավ։ Հիմա ավելացնում եմ իմ կտրտած կանաչին, մյուս բոլոր բաղադրիչները, ու իրանց մի լավ խառնելու ենք։ Ու չմոռանամ ասել, որ աղցանի մեջ տեսնում ենք նաև բուսայուղ, բայց 2-3 ճաշի գթալի չափով, ոչ ավել, ոչ էլ պակաս, ինքը շատ բուսայուղ չսիրող աղցանա, քանի որ մեկը մյուսին լրացնում է։ Ու դե հիմա նայեք դուք իմ աղցանի գեղեցկությանը, դե համի մասին էլ չեմ ասում։ Սա իմ թեթև աղցանների տարբերակից ևս մեկը, հիմա կիսվելու եմ նորից մի տարբերակով, որպիսի դուք էլ պատրաստեք, դուք էլ վայելեք։ Մյուս աղցանը մտածում եմ, որ շատերը գիտեք, բայց միևնույնն է, քանի որ պատրաստում եմ, արդեն բնավորություն ա դարձել, որ կիսվեմ ձեր հետ միաժամանակ։ Նորից բաղադրատոմս չեմ ասելու, պատրաստում եմ, ում ինչքան հարմար ա, կտրտել եմ հազարի տերևները, կիսադուսնաձև կտրտելու եմ վարունգը, իհարկե կեղևը չեմ հանել, նախորոք ասեմ, որ ինձ մոտ ամեն ինչ լվացված վիճակում էր, սա էլ վարունգը, ինքը շատ պարզ համեղ, համենայն դեպս
Մենք շատ-շատ ենք սիրում նմանատիպ աղցանները։ Ավելի հարմար, ավելի պրակտիկ և ավելի հասանելի բաղադրատոմսու օգտակար միաժամանակ է։ Սա մեր վարունգը։ Պտրտելու ենք նաև սամիտ, որ շատ ասազական է սաղցանին։ Այն մի ժամանակ դժվարությամբ էի փնտրում սամիտ, հիմա ոնցորդը արդեն կավաճարքում, իմ բակինը դեռ դուրս չի եկել, բակինը որ դուրս կա արդեն լավտեղն է։ Նորից սև պղպեղ, իհարկե աղը, այստեղ արդեն մի քիչ առատ բուսայուղ, կացախը փոխարինում եմ կամ կիտրոնով, կամ կիտրոնահյութով, ինչը որ դուք կնախընտրեք։ Նախընտրում եմ լցնել մի քիչ քունջուտ ու իրան սիրոն-սիրոն խառնում ենք, ստանում մեր համով հոտով դիետիկ ու թեթև աղցանը, ինչպես նաև առողջարար աղցանը։ Ու ասեմ, որ շատ համեղ, շատ ընտիս, պարս, մատչելի, բոլորիս հասանելի։ Վերջ, սիրելիներս, աղցաններս արդեն պատրաստ են, տեսեք ինչքան պարս, միաժամանակ մատչելի, համով կարելի է իրանց դասել նույնիսկ դիետիկ աղցանների շարքին, քանի որ կալորիաները քիչ են, բայց արդյունքում ստանում ենք սննդարար վիտամիններով հարուստ առողջ սննդով կերակուր, այսպես ասած։ Յուրահատուկ բաղադրատոմս չուներ, իհարկե նորից նշեմ, որ ինձնից բաղադրատոմս չուզեք, ամեն ինչ ընտրում ենք աճկաչափով, մատուցման ժամանակ, թե պիտի որ ինձ արդեն ծանոթ լինեք, բոլոգից պատրաստեցի վարդեր, ընդհանուր առմամբ էսպիսի բաղադրատոմս, էսպիսի հոլովակ այսօրվա համար, եթե հավանեցիք, լայքեք, կիսվեք ընկերների հետ, մինչ համեղ հետաքրքիր հանդիպում։